Պարոն Բարսեղյանի ասած, այն 3%-ի մեջ եմ կասկածողների, բայց ոչ այն 1%-ի։ Հիմա, որտեղից է կասկածս, արժեքների մասով չէ, չկա, այս իրավիճակի մասով չկա, չնայած դեմ եմ պարոն Արման Բաբաջանյանի ասացի հետ, որ այս վախի մտնոլորտից պիտի գնանք ընդեղ, լավ չի, որ տղան տանն է նստում, որ հետև դրսում վախում է լինել, կամ աղջիկը ամուսնանում է այն մյուս տղայի հետ, որ հետև այն մյուս տղայից վախում է, պետք չի այդ հակառակից գնալ, ես կարծում եմ շատ լավ ընտրություն է, շատ լավ արժեքներ են մեզ հետ բռնող լիքը բաներում, բայց այն ինչ որ ստեղ ասում եք, Զիլա, իմ խնդիրն է, որպես գործարար, որպես գործարարների միության փոխնախագահ, որ արդյոք այն մնացած մասը, դուք ստեղ անգլախոսներով եկել եք, նո անգլերեն խոսել իմացողներով էլ, այդքան մենք գիտենք անգլերեն, ու չեմ ասում չգնանք, եկեք ուղղակի սովորենք, մենք այդքան ճանաչում ենք Եվրոպան, դուք բոլորը լավ ճանաչում եք Եվրոպան, ես էլ, բայց արդյոք մեր ամբողջ հասարակությունը ճանաչում է Եվրոպան, եկեք նենց անենք, որ ինքներ ճանաչի, ոչ թե չգնանք, այլ ճանաչելով գնանք, ասել եք Հայաստանցուն, ու շատ լավա, որ ասում ենք Հայաստանցի հարի գնանք Եվրոպա, բայց ասել եք Հայաստանցուն, որ Հայաստանցին պիտի հարկ վճարի, ոչ թե իր փոխարեն գործարարը վճարի, այլ հենց ինքը, գործատուն Հայաստանում ընկել է կրակը, իմպոտենտ կառավարությունների ձեռքը, բոլոր կառավարությունների մասին է խոսքը, բոլոր, որոնք չեն կարողանում հարկ ստանալ, հարկ հավաքել, քանի որ Հայաստանում հարկը վճարովի չի, տվովի չի, այլ խլովի է, վերցնովի է, հավաքովի է, Հայաստանում, իսկ ասել ենք Հայաստանի քաղաքացուն, որ Եվրոպայում հարկերը էապես մեծ են, ու ինքը պետք է կիսվի հանրության հետ, արդեն մեծ հանրության հետ նաև, ես կարծում եմ չենք ասել, ասել ենք Հայաստանցուն, որ ԵՄ-ում պիտի շատ աշխատի, ոչ թե 10%-ով շատ, այլ անգամներ շատ, աշխատանքի արդյունավետությունը Գերմանիայում $80, Իտալիայում մոտ 60, Իռլանդիայում 130, Ֆինլանդիայում 73, Հայաստանում 6. Ասել ենք, որ այդքան անգամ պետք է շատ աշխատի մի ժամվա մեջ, կարծում եմ չենք ասել, մենք ինչ ենք մինչև այսօր ասում, կամ ինքը գիտի, որ եթե առանց վիզա լինի, ապա ինքը հեշտ կլուծի այդ հարցը, ու կանդրադառնա իր ժողովրդին, իր հանրությանը բնորոշ ասացվածքներին, որտեղ հաց ընդեղ կաց, եւ ունես գլուխդ քորի, գլուխդ կա գործը տարա, օրթախը լավ բան լիներ, աստված օրթախ կունենար, օրթախ դուշմանդ ունենա, դրա համար չունենք ակցիոնորական ընկերություններ, արդյոք մենք պատրաստել ենք մեր հանրությանը Եվրոպա գնալու, ու ոչ թե ասում եմ եկեք, եթե չենք պատրաստ չգնանք, այլ եկեք միջոցներ ձեռնարկենք, օր առաջ պատրաստենք, որովհետև այս այժմյան և նախկին իշխանությունները այդ առումը ոչ մի քայլ չեն արել, են հակառակ դեգրադացիոն քայլեր։ Երկու ամիս առաջ Բրյուսելում փորձում էինք սովորել իրենց կանոնները առևտրի արդյունաբերական պալատների հետ աշխատանքի, ես տեսա այդ ինչ մեծ անջրպետ է մեր մեջ, մի պարսիկ գործարար, հայիրանական գործարար համաժողովի ժամանակ մոտեցավ ինձ, ասեց պարոն Մարտիրոսյան, ինձ կօգնեք մտնել Ռուսաստանի շուկա, ասեցի ես ձեզ կտամ լավ կոորդինատներ, դուք գնացեք, ասես չէ, մեր մշակույթները շատ տարբեր է, ես գիտեմ, որ իրանք բանյա են գնում հարցեր լուծելու համար,
չէ, տենց բան չկա, իսկ 20 տարի Ռուսաստանի շուկայի հետ աշխատել եմ, տենց բան չկա, պարտադիր չի։ Հիմա մենք արդյոք գիտենք այդ բանյայի ճանապարհը եվրոպացի գործարարների հետ խոսել։ Ես կարծում եմ ոչ։ Ես կարծում եմ մենք լիքը-լիք բաներ ունենք սովորելու, որ կարողանանք այս անջրպետը հաղթահարել։ Մենք էապես հեռու ենք, ցավոք։ Ի վերջո մենք ամոթի աշխարից պետք է գնանք խղճի աշխարհ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Իրականում շատ կարևոր է, որպեսզի այստեղ հնչեն տարբեր տեսակետներ եւ նաեւ մտահոգությունները, որոնք առկա են եւ որոնց շատերը լեգիտիմ են։